Առողջապահության նախարարությունից հայտնում են, որ սեզոնային գրիպի դեմ պատվաստումները սկսվել են, առաջնահերթությունը տրվում է ռիսկի խմբերին, այսինքն այն մարդկանց, որոնց մոտ հիվանդությունը կարող է ընթանալ ծանր կամ բարդություններ առաջացնել։ Ըստ մասնագետների, գրիպով չհիվանդանալու և դրա բարդություններից խուսափելու լավագույն միջոցը պատվաստումն է։ Հանրապետության բոլոր պոլիկլինիկաներում գրիպի դեմ պատվաստումն իրականացվում է կամավորության սկզբունքով անվճար։ Իսկ տեղյակ են արդյոք քաղաքացիները այս պատվաստման մասին, փորձեցինք պարզել փողոցում կատարած հարցախույզի միջոցով։ Տեղեկացված եմ, կպատվաստվի, կուզեմ անպայման պատվաստեմ։ Դիմել եք արդեն։ Չեմ դիմել։ Մի քիչ խնդիրներ ունեի առողջական, ասեցի կարգավորվեմ նոր։ Դեռ մտածում ենք այդ ուղղությամբ։ Տարիներ առաջ էլ են նման առաջեր ստացել։ Ուտված բան չի պատրաստելը հիվանդության դեմ կգնամ մեծացուցիչով։ Գրիպի դեմ պատվաստվել եք։ Ոչ, ոչ, չեմ էլ ուզում պատվաստվել։ Նրա համար որ շուտ երևույթ հատա։ Գրիպն ամեն տարի էլ ընկնում ենք, առաջ անգամ չի։ Ներսին կարիք չկա, որովհետև դեռ բողոք չունեմ։ Չենք լսել, նոր ենք լսում։ Պաչենն էլ առաջարկել, որ գնանք պատվաստենք։ Առաջին իրանք փորձարկում են, կիմանան օգուտ կտա թե չէ։ Այսինքն փորձերը մեր վրա պետք է գնա էլի։ Դրա համար մենք ինչ որտեղ չենք էլ վստահում դեռ։ Տեղյակ ենք ու կարևորը։ Պետք է գնանք անպայման պատվաստենք։ Ինչպես եք վերաբերվում դրան։ Չեմ վերաբերվում։ Կորոնավիրուսը կա, մեկ էլ գրիպն է լինի, այդ արդեն շատ-շատ է։ Հետո աշունը արդեն մարդիկ մրսում են, հիվանդանում են, որպեսի և տարբերակ են կորոնավիրուսը, թե գրիպ, իսկ պետք է անպայման պատվաստվել։ Ըստ նախարարության կողմից հրապարակված ցանկի ռիսկի խմբում են հղիները 6 ամսականից մինչև 5 տարեկան երեխաները, 65 տարեկանից բարձր անձինք, բուժաշխատողները, զորակոչի ենթակա անձինք։ Նշենք, որ սեզոնային գրիպի դեմ պատվաստումը չի պաշտպանում կորոնավիրուսային հիվանդությունից կամ այլ սուր շնչառական վարակներից, այն պաշտպանում է տվյալ սեզոնի ընթացքում տարածված գրիպի ենթատեսակներից։ Սակայն կորոնավիրուսային հիվանդության և սեզոնային գրիպի ռիսկերը համընկնում են մասնավորապես տարեցների և քրոնիկ հիվանդների մոտ։